Երկար ես հոտած մնալու։ Մոտ էսքան։ Զուտ բախտուկներես TOEFL իրար հետ ենք պարապում։ Նույն համալսարանն էլ ենք ուզում ընդունվենք։ Դու փոխի քո համալսարանը, հենց հիմա գրանցվի IELTS-ի դասընթացին, TOEFL չպարապես էլ։ Արա, այսքան ժամանակ ա TOEFL եմ պարապում, կարող ա համալսարանս պիտի փոխեմ, ինչա թե կռված ենք։ Ո՞ւմ շնորհիվ ես English House-ի մասին իմացել։ Քո։ Դե всё, դու էլ կփոխես, IELTS-ի ես գրանցվում հենց հիմա, TOEFL։ Ես չեմ ուզում քո հետ շփվեմ։ Ընկերություն բառը ոնց էր անգլերեն։ Friendship։ Դու չգիտես այդ բառը։ Friendship։ Friendship ես թողել։ Մի հատ գրքերիցդ մեկը տուր։ Պարապմունքը վերջացնենք, գնանք շարմա ուտենք։ Դու ես վճարելու։ Հա, կտամ։ Նոր տեսա կողքը փոքրերի խումբ է ունեն, 5 տարեկաններից սկսածին սովորացնում են անգլերեն։ Հա, ու։ Ինչը ու։ Ոչ միայն քո ընկերության մակարդակն է շատ ցածր, նաև անգլերենիդ մակարդակն է ցածր։ Դու պիտի փոքրերի խմբում լինեի, ոչ թե։ Գնա։